Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Լոռու մարզում գարնանացանի աշխատանքները մեծ թափով սկսված են, չի ուշացել նաև գյուղատնտեսներին պետական աջակցությունը։ Անահիտ Կարապետյանն է մարմնացնում գյուղատնտեսական տարվա մեկնարկի մասին։ Այս տարի եւս պետությունը կաջակցի գյուղատնտեսին, կշարունակվի մաչելի գներով պարարտանյութերի, դիզելային վառելանյութի, սերմացուների տրամադրումը գյուղացիական տնտեսություններին։ Լոռու մարզի ներկայացված հայտերի համաձայն կտրամադրվի շուրջ 2700 տոննա ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութ, 265 տոննա հացահատիկի եւ կերաբույսերի սերմացու։ Հանճարք 2500 տոննա է եղել ազոտական պարարտանյութի 67 համայնքների կողմից։ Մենք արդեն մի խմբականակ ստացել ենք 500 տոննայի չափով, սա եւս 500 տոննայի չափով է, կբաշխեն մոտավորապես 37 համայնքների միջև, մնացած խմբականակը մոտակա 10 օրվա ընթացքում մենք ստանանք։ Մոտ 200 տոննայով ազոտական պարարտանյութի պահանջարկն այս տարի ավելացել են նախորդ տարվա համեմատությամբ, ընդգծում է փոխմարզպետ Թաթևոսյանը։ Եթե մենք անցած տարի ունեինք պահանջարկ 2300 տոննայի, այս տարի մենք ունենք 2500 տոննայի պահանջարկ, ասեմ, որ պարարտանյութը սուբսիդավորված գներով է հատկացում գյուղացիներին, պարտք 6000 դրամով, մնացած մասը պետությունի վրա է վերցրել։ Մարզում սկսված է նաև գարնանացանը, չնայած անբարենպաստ եղանակների առաջացած խոչընդոտներին, գարնան գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկել են արդեն Լոռու մարզի Թումանյանի, Ստեփանավանի եւ մասամբ Սպիտակի տարածաշրջանի գյուղերում։ Ստեփանովի տարածաշրջանի մոտ 9 համայնքներում մենք ունեցանք մոտ 1000 հեկտար ցրտահարություն, ցորենի եւ գարու։ Մարզպետի տեղակալը նշեց, որ գանանացանի աշխատանքները կընթանան առանց խոչընդոտների, պարտանյութի, դիզվառելիքի ու սերմացուի, հայտ ներկայացրած բոլոր ֆերմերներն էլ կստանան իրենց հասանելիքը, արդեն ցանկ կատարվել է 2000 հեկտարի վրա։ Կառավարությունը նույնպես սուբսիդավորված գներով մեզ կհատկացնի և ցորեն և գարի, որոշում է կասվել, որպիսի այդ աշնանացան ցրտահարված ցորեն և գարու փոխարեն մենք նույն հողամասերում այս տարի արդեն ցանենք գարնացան ցորեն, որպիսի կարողանանք ինչ-որ ձևով այդ բերքի խնդիրը լուծել։ Դա մոտ 9 համայնքներ էին, 1000 հեկտարի մոտավորապես ցրտահարություն էր տեղի։ Ընդհանուր առմամբ մարզի ֆերմերներն արդեն ստացել են ավելի քան 1000 տոննա ազոտական պարարտանյութ, գործընթացը շարունակական է եւ աջակցությունը կլինի նաեւ աշնանացանի համար։ Անետ Կարապետյան, Հովլետ Պապանյան, Մոլորակ։ Ֆրանկոֆոնիայի երկամսյակի միջոցառումները շարունակվում են, այս անգամ ֆրանսալեզու կատարումներով հանդես են եկել Տիգրան Չուխաջանի անվան արվեստի դպրոցիսաները, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան արվեստի դպրոցում տեղի ունեցավ «Սիրում եմ քեզ» Ֆրանսիա խորագրով միջոցառում։ Արվեստի դպրոցի վոկալի, ջութակի ու սաքսոֆոնի դասարանների, ինչպես նաև Պարի խմբակիսաները կատարեցին ֆրանսերեն ստեղծագործություններ, որոնք հնչել են անվանի հայ և ֆրանսիացի արտիստների կողմից։ Սաների նվագակցում էին իրենց երաժշտական ուսուցիչները։ Միջոցառումն ուղեկցվում էր երգերի, դրանց հեղինակների ու կատարողների մասին մեկնաբանություններով։ Երջանկության օրերը, մեր թե գիստոված, աղքատ օրերը, նստած սրճարանում, դերանհայ, անանուն, երազում էին պարքի մասին, երկեր են երկու գինովցած մինչև առավոտ, անտեսելով ձուբրանցուրտը, նստած գուխարում օր։ Մենք երիտասարդ էին, մի քիչ խելար, բայց ամեն մեկս մի հանճար, երկում է շարնակ։ Ամերիկայի դահլիճը լցված էր ֆրանսիական մշակույթի ոգով, բարեհունջ երաժշտություն, երգերի տողեր, որոնք ծանոթ են ու սիրելի, որոնց ներքո կյանքի ապրվել ու մարդկային ճակատագրեր կերտվել։ Այս տարի արվեստի դպրոցիսանները ավելի լավ էին կատարում ստեղծագործությունները։ Իր խոսքում ընդգծեց Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, այս անգամ ավելի լավ ֆրանսերենով։
Նույն տեմպերով պետք է շարունակել աճել, քանի որ մյուս տարի կարևոր իրադարձություն է սպասվում, նշեց Ասլանյանը։ Մեր մարզը, Օրու մարզը, ֆրանկոֆոն ռեգիոնների միջազգային ասոցիացիայի հիրավանդամ է, Հայաստանը նույնպես անդամ է։ Եվ 2018 թվականին պետք է տեղի ունենա ֆրանկոֆոնիայի մեծ համաժողով Երևանում, Հայաստանում։ Դուք ավելի լավ պետք է պատրաստեք մյուս տարուան, ավելի լավ, որովհետև ձեր տնորենի, ձեր ուսուցիչների, ուսուցչուհիների հետ շատ մեծ աշխատանք եք կատարել, շատ։ Երեխեք, շատ հոյակապ լեզվի հետ եք գործունել, հավատացեք ինձ, ես դա շատ մոտիկից եմ գիտեմ, պետք է այնպես անեք, որ այդ մեծ լեզվի քրականությունը, երաժշտությունը ձեզ համար լինի նույնքան հարազատ, ինչքան մեր մայրենի լեզուն, մեր քրականությունն ու մեր երաժշտությունն է, ապրեք։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց հանդիսականների մեծ ոգևորությամբ ու հյուրերի բուրըն ծափողություններով։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի 8-րդ դպրոցում հիշել են հայրենիքի և դպրոցի բարերարներին, ի պատիվ նրանց դպրոցում բացվել է անկյուն, տնկվել է անվանական ծառ։ Մեծարման արարողությանը ներկա է գտնվել նաև իմ գործընկեր Գոհար Մովսիսյանը։ Վանաձորի 8-րդ հիմնական դպրոցի սրահում բացվեց անկյուն նվիրված դպրոցի հիմնադիր բարերար Անուշ Մաթևոսյանին։ Բացման պատիվը տրվեց Հայ օգնության ֆոնդի ներկայացուցչին։ Այնուհետ ներկաները մասնակից դարձան դպրոցի տարբեր դասարանների աշակերտների մասնակցությամբ հայրենիքի նվիրյալներ խորագիրը կրող միջոցառմանը։ 1+1 անդրադարձ կատարվեց այն հայորդիների կենսագրությանը, ովքեր մշտապես ապրելով օտարափերում երբեք չմոռացան, որ հայ են։ Իրենց հայրենասիրությունն էլ արտահայտեցին հայրենիքի ու հայրենի ժողովրդի համար բարիք գործելով։ Այդպիսի բարեգործը նաև Անուշ Մաթևոսյանը, ում կողմից իրականացվող բարեգործական ծրագրերը հիմնականում ուղղված են կրթության ոլորտին։ Անուշ Մաթևոսյանը ծնվել է Իրանի Սպահան քաղաքի Նոր Ջուղա Արվարձանում հոգևորականի ընտանիքում։ Ընտանիքի 8 զավակներից մեկն է, ով բարեգործական գործունեությունը սկսել է Քրոջ Սիրանույշի հետ միասին։ Այս կինը, որին ուզում ենք ձեզ ներկայացնել, լավ գիտեր, թե ինչ էր ցանկանում բարեգործություն, այն է բարին անել հայրենիքի համար։ Մենք ձեզ հիշում ենք, մեր լավ բարեկամ, ձեր թողած գործն է բոլորիս պատկառ, թեկուզ հանդիպենք կյանքում միշտ բարով, մեր դպրոցով ենք հպարտանալու, դուք միշտ մեզ հետ եք մեր լավ դպրոցում, ու մենք բոլորս ձեզ շատ ենք սիրում, ուզում ենք ապրեք դուք երկար տարի, բոլորիս համար դուք մեծ հայուհի։ Այդ մասին նա պիտի գրեր։ Ուրախ եմ, որ կատարեցի վաղուց ի վեր փայփայած երազանքս, դպրոցական շենք նվիրելով հայ մանուկներին։ Միջոցառումը նպատակ ուներ արժանին մատուցել նրանց, ովքեր հայրենիքի սահմաններից դուրս գտնվելով մշտապես փորձում են օգնել Հայաստանին։ Աշակերտների գիտակցության մեջ ամրապնդվեց այն մտայնությունը, որ սեփական երկրին օգտակար լինել կարող է յուրաքանչյուրը, և միշտ չէ, որ դա արտահայտվում է նյութական արժեքներով, չէ որ ազգի ճակատագիրը կախված է յուրաքանչյուր անհատից առանցին վերցրած։ Որպես Հայաստանում բազմաթիվ բարեգործական ծրագրեր իրագործող Անուշ Մաթևոսյանը բազմից սարժանացել է Հայաստանի Հանրապետության պետական շքանշանների։ Որպես երախտիքի նշան աշակերտները խոստացան լավ սովորել, լինել անվանի, իրենց դպրոցի անվանն արժանի։ Միջոցառման ավարտին դպրոցի առաջին դասարանցիները մասնակցեցին ծառատունկի։ Այսուհետ դպրոցի բակը կզարդարի նաև Անուշ Մաթևոսյանի անվանական ծառը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ մարզական զարգացումներից Վանաձորում ընթացքի մեջ է ֆուտբոլի մարզադաշտի վերագործարկման ծրագիրը։ Հաջորդ ռեպորտաժն այս մասին է։ Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի խոստացված վերագործարկման նախապատրաստական աշխատանքները սկսված են։ Աշխատանքները համակարգում են Վանաձորի քաղաքապետարանն ու ֆուտբոլի ֆեդերացիան։ Անցած տարի Վանաձորում բացեցինք ֆուտբոլի ակադեմիան և իր տրամաբանական շարունակությունն է այժմ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում մտադիր են ոչ միայն վերակառուցել մարզադաշտը, այլ նաև վերականգնել վարպետների թիմը։
Փորձում ենք տարածաշրջանային կապ ուղղակ սարքենք լորին, տեսնենք ոնց կստացվի Վրաստան, Պարսկաստան, Ռուսաստան, տեսնում ենք առելի ներդրումները և առելի քանակի աշխատանքը, որը մենք իրականացնում ենք Վանաձորում։ Հայաստանի ու միջազգային մրցաշարերի մասնակցությունից մինչև անգամ Միլանի հավաքականի խաղը մեզ մոտ։ Նպատակները հեռուն են ձգվում, իսկ առայժմ ստուգվում են մարզադաշտի շինությունների սեյսմակայունությունն ու դրանց նորոգման կամ քանդման հավանականությունը, գույքն ու մարզադաշտի մյուս բաղկացուցիչները։ Եղած այսօր չի պահպանվելու, որովհետև այն տրիբունի Պամիշենյանները, դրանք շատ վատ վիճակում են, ես առաջարկեցի, որ դա քանդեն, նորը սարքեն։ Արդիական չափորոշիչներին համապատասխան կկազմվի ծրագիր, կտրվի ճարտարապետական նախագիծ, կկազմվի նախահաշիվ, նոր միայն պարզ կլինի ներդրվող գումարի չափը։ Մտադիր են պահպանել խորհրդային տարիների ֆուտբոլային բարի ավանդույթներն ու նշաձողը բարձրացնելով համադրել մոդեռնի հետ։ Ես իմ նախընտրական ամենամեծ խոստումներից մեկը համարել եմ Վանաձորի մարզադաշտի վերագործարկումը, վերանորոգումը և Հանրապետության նախագահի այդից հետո նաև խոստում եղավ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի կողմից Ռուբեն Հայրապետյանի, որ կարունը բացվելուն պես իրենք կսկսեն շինարական աշխատանքներ։ Շատ շուտ ապագայում նախագծային աշխատանքները վերջացնելուց հետո կսկսվեն արդեն շինարական աշխատանքները։ Հիմա մի երկու ներբություններ կար նայելու շինարարության հետ կապված, մասնավորապես տրիբունաների պիտանելիության և վարչական շենքի վերակառուցման հետ կապված։ Մարզադաշտը, որը լորեցիներին կրկին կհավաքի գրագետ ու գեղեցիկ խաղի շուրջ, կբերի նաև տնտեսական ներդրումներ, համոզված են ոլորտի պատասխանատուները, շինարարական աշխատանքներում նախատեսված է ընդգրկել տեղի աշխատուժի ներուժը։ Բնականաբար մեծ շինարական աշխատանքներ են կատարվելու, գոնե շինարարության առումով կունենանք և ևս 1-2 անակնկալներ ունենք լորեցիներին հաղորդելու ներդրումների հետ կապված, դրա այժմ թույլտվությունները արդեն ստացել ենք ճոպանուղու շինարարության, այնպես որ վանաձորցիներին չենք սպասեցնի անակնկալներ մատուցելով։ Հերմինե Յավրյան, Վոլոդյա Ավոյան, Մոլորակ։ Այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ և հետևեք եղանակային կանխատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանությամբ։ Ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent Ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 13-ի գիշերը 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 13-ին օրվա երկրորդ կեսին 14-ից 15-ը շրջաններից գալի մասում ժամանակ առ ժամանակ, 16-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է անձրև, ամպրոպ, առանձին վայրերում քամու ուժգնացում մինչև 23 մետր վարկյան արագությամբ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 13-ից 14-ը, ցերեկը կբարձրանա 3-ից 4, գիշերը 6-ից 8 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն այստեղ առավոտյան ժամանին կգրանցի 12 աստիճան տաք, սպասվում է անձրև։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 2, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 4, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Առանց տեղումների եղանակ կդիտվի այստեղ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 7 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 16 աստիճան տաք։ Վանաձորում ևս ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում անձրևի տեսքով։ Երևանում ապրիլի 13-ի գիշերը 16-ից 3-ը 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 13-ին օրվա երկրորդ կեսին 14-ից 15-ը 16-ի գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, հնարավոր է քամու գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 6, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից տասված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, Ռուսաստանի կողմից միայն մարդատար ավտոմեքենաների համար։ Ռուսաստանի կողմում կուտակվել է մոտ 150 մարդատար և բեռնատար ավտոմեքենա։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։